Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողոմոտը Նիգեր Ջամալը։ Հուլիսի 12-ին ամնի պետք քարտուղարի Անտոնի Բլինքենը զանգահարել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, այս մասին տեղեկությունը զետեղված է Ադրբեջանի ղեկավարի պաշտոնական կայքում։ Հեռախոսազրույցի ընթացքում Անտոնի Բլինքենը հայտնել է Միացյալ Նահանգների շարունակական աջակցությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի շուրջ բանակցություններին, նշել բանակցային գործընթացում կառուցողական և փոխզիջումների վրա հիմնված մոտեցման կարևորությունը։ Նա ընդգծել է Լաչինի սահմանային և Մաքսային անցակետի հատման և բանակցություններում դրական թափի պահպանման կարևորությունը խաղաղության հասնելու համար։ Իլհամ Ալիևը ընդգծել է Ադրբեջանի հավատարմությունը Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ուղղված խաղաղության օրակարգին և հայտարել, որ Ադրբեջանը որպես երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի նախաձեռնող աջակցում է դրա ստորագրմանը։ Երկրի ղեկավարը բարձր է գնահատել Անտոնի Բլինքենի և ԱՄՆ-ի կառավարության շարունակական աջակցությունը երկու երկրների միջև խաղաղության օրակարգը առաջ մղելու համար և նշել, որ առաջիկ օրերին հայկական կողմի հետ տեղ ունենա բարձր մակարդակի հերթական հանդիպում։ Իլհամ Ալիևը ասել է, որ թեև Ադրբեջանը ապահովել է մարդասիրական բեռների փոխադրման կազմակերպման հատակայնությունները և բժշկական տարհանումը Լաչինի սահմանային և Մաքսային անցակետով, սակայն հունիսի 15-ին Հայաստանի կողմից տեղի ունեցել զինված սադրանք և արտասիրական բեռների մաքսանյանգության դեպքեր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի ուղեկցությամբ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ընդունել է Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտին։ Այս մասին տեղեկությունը զետեղված է Ադրբեջանի Հանրապետության ղեկավարի պաշտոնական կայքում։ Զրույցի ընթացքում նշվել է, որ Իլհամ Ալիևի և Յոավ Գալանտի հանդիպումը, որը տեղի ունեցել այս տարի Մյունխենում, գոնակցությունը հայտնել երկու հարաբերությունների, այդ թվում ռազմատեխնիկական ոլորտում համագործակցության զարգացումից։ Նշվել է Իսրայելի նախագահ Իցակ Հերզոգի Ադրբեջանի այցի դեռ Ադրբեջանա-Իսրայելական հարաբերությունների զարգացման գործում։ Հանդիպմանը կարևորվել է Իսրայելում Ադրբեջանի դեսպանատան բաց համագործակցության լայնման տեսանկյունից։ Մենք գոյենք Ադրբեջան Մոնտենեգրո միջպետական հարաբերությունների զարգացման դինամիկայից, այսօր լավ հնարավորություններ կան մեր երկրների միջև հարաբերությունների հետագա ընդլայնման մի շարք ոլորտներում համագործակցության խորացման համար, հատկապես էներգետիկայի և տրանսպորտի ոլորտներում։ Այս մասին ասված է Չեռնոգորիայի նախագահ Յակով Միլատովիչին հասցեագրված Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի շնորհավորական նամակում Չեռնոգորիայի ազգային տոնիկապակությամբ։ Հավատում են, որ մենք կշարունակենք համատեղ ջանքերը մեր ավանդական բարեկամական հարաբերությունները խորացնելու ցամանդ գծված է նամակում։ 2025 թվականին Ռուսաստանը կլքի Ադրբեջանի Ղարաբաղի շրջանի տարածք, այս մասին հայտարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից հետո հրավիրված մամուլի ասուլոսում։ Ես հավատում եմ, որ Մոսկվան հավատարիմ կմնա համաձայնագրին, իմ եղբայր Իլհամ Ալիևը նույնպես ուշադիր հետևում է տարածաշրջանում տիրող իրավիճակին, ասել է Թուրքիայի առաջնորդը։ Ադրբեջանն ու Հայաստանը զգալի առաջընթաց են գրանցել խաղաղբանակցություններում, այս մասին ճեպազրույցի ժամանակ ասել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը։ Այս պահին հանդիպումները նախատեսված չեն, բայց մենք անհամբեր սպասում ենք Հայաստանի և Ադրբեջանի նախարարների հաջորդ հանդիպմանը։ Երբ մենք ասում ենք, որ խաղաղությունը հասանելի է, դա նշանակում է, որ նրանք զգալի առաջընթաց են գրանցել մի շարք հարցերում։ Անգամ վերջին հանդիպման ժամանակ նրանք նեղացրել են հարցերի շրջանակը, որոնք մնում են չլուծված, և հետևաբար մենք կարծում ենք, որ նվազող թվով հարցերի դեպքում խաղաղության պայմանագիրը հասանելի է, պարզաբանել են։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասում է փոփոխական անպամատություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն գիշերը թերակղզու որոշ հատվածներում հնարավոր է կարճատև անձրև, քամին հյուսիսային։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 20-24, երեկը 28-33 աստիճանտակություն։ Ադրբեջանի մարզերում սպասում է հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն Բալաքյան, Շեքի, Գոտու որոշ արևելյան շրջաններում հնարավոր է թույլ անձրև։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 17-22, երեկը 31-36 աստիճանտակություն։ Լեռնային շրջաններում գիշերը 10-15, ցերեկը 16-21 աստիճանտակություն։ Արյուն 2 ու 7 FM